하늘 허 예복부 예복부인스포 아멘. 시레리 하바다치알 예흐바이브네 예흐쿠이레 시레리 하이보르틱 나흐 그흔트렘 미아날린스 예반 미차페스 따라첼 스프렐 예흐쉐라넬 아이수흐 예테라 보로베테 바이소르 멘크 베트케 호생 메르 예케레츠 흔트리네리 마신 Այն հարցերի մասին պետք է խոսենք, որ նախընտրական այս շրջանում ինչ գործողություններով և ինչ կոնկրետ քայլերով պետք է առաջնորդվի մեր նախաձեռնությունը, մեր շարժումը, պատմական արդարության վերականգնման և եկեղեցվո մաքրման շարժումը, որպիսի նպաստենք արդար թափանցիկ նաև ընտրություններին և եկեղեցու մեջ այս ամբարունակ վիճակի վերջի վերջո փառատումը այն է եկեղեցու մարմատական փոփոխությունները ունենալու համար։ Պատմական ժամանակաշրջան է, որ ապրում ենք մենք։ Ես այս թեմային անդրադարձել եմ, խնդրում եմ տարածեք, միացեք ինձ և անմիջապես սփրեք այս ուղիղ եթերը, որպիսի բազմահազար մարդիկ դիտեն մեզ։ Ես խոսել եմ այս մասին, բայց այսօր ուշագրավ խոսքերով պետք է սկսենք մեր այսօրվա ուղիղ եթերը և այսպես սկսում ենք։ Հանուն հոր եւորթվո եւոքվույն սրբո զգործը զերած մերոց ուղիղ արա է մեզ Տերը եւ զգործը զերած մերոց հաջողյա մեզ։ Տուր ինձ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել արա չիքո ամենայն ժամ իչ հար խորհրդոցի բանից եւ գործոց բրգյազիս եւ ողոր միակ խորհրդոց եւ ինձ բազմամեղից այժմ և մի շիվավիճանը Սավիդենից ամեն։ Գարեգին առաջին երջակայի շատակ հոգելույս կաթողիկոսը ամենայն հայոց ասել է շատ այսպես ուղակի հանճար գաղափար, այն գաղափարը, որով պետք է առաջնորդվի և ամեն եկեղեցականը և ամեն մի քրիստոնյա հավատացյալը և առհասարակ իշխանավորներն էլ պետք է ականջին օղանեն։ Եկեղեցու դիրքորոշումը պետք է թելադրված լինի ոչ թե քաղաքական նեղ, այսինքն այս կամ այն կուսակցության շահերով, այլ բոլոր մարդկանց, շեշտում եմ, հանդեպ հոգատարությամբ։ Այսպիսով, սիրելի հավատացյալ եղբայրներ և քույրեր, հակիրճ են այս բառերը և խնդրում եմ տարածեք, սփրեք և շերարեք այս ուղիղ եթերը։ Այս գաղափարն է, որը պիտի առաջնորդեր եկեղեցականաց դասը և նա մանավանդ մեր բարձրաստիճան հոգևորականներին, որպիսի գիտակցելով, որն է առաքելությունը հայաստանյաց առաքելական եկեղեցու մեջ, հայ աշխարհին մեջ, առհասարակ ոչ մենակ Հայաստանին մեջ ապրող հայության համար, Արցախի նաևս Սփյուռքում և նամալավանդ երրորդ հանրապետության մեջ։ Ես չեմ հասկանում ինչի են կոչում չորրորդ հանրապետություն, սա երրորդ հանրապետություն է և անվանել չորրորդ հանրապետություն նշանակում է տարօրինակ շատ ինձ համար, որտև եթե քանդվեր երրորդ հանրապետությունը հիմնահատակ, հա, և մենք կորցնենք պետականություն, կորցնենք անկախություն, նորից հետո ձեռք բերեին ժամանակ անց, այն ժամանակ կարող ենք չորրորդ հանրապետություն կոչել։ Սակայն այսօր սրանով չէ, որ միայն պետք է ձեզ զորացնեմ հոգով այս խոսքերով, այդ խոսքերը մենք ձեզ համար, որպիսի հավատացյալ հոտը, մեր բոլոր եկեղեցու հավատավոր զավակները ընկալեն, իսկ եկեղեցականաց դասը մտահոգվի այսօրվա խնդիրները, որոնք ունեցան, և մենք գիտենք խոստովանությունները քաղաքների հրապարակներում թափառող խորոված անողներին, մենք գիտենք ազատության հրապարակում այս խոսացող քաղաքներին, որոնք ճառել են այնտեղ, եպիսկոպոսները նույնիսկ, Միքայել Աջապահյանը, այս Նանար Կոչեցյալը և այլն, եպիսկոպոս Նաթան Ճակերտավորը, որոնք արդեն իսկ խոստովանում են թեկուս պատերի, այսպես ասած, այսպես
Փակ սենյակներում, ինչ որ մտերմիկ այդպես շրջանակներում, ասում են մեզ ստիպող ով է, մեզ տրթող ով է, Գարեգին Բեմ է։ Իսկ իշխանությունների որոշ ներկայացուցիչներին ուղակի ասել են քաղաքանաները, որ մեզ հրահրել են, մեզ կարգադրել են, մեզ տրթել են այդ քայլի, ոչ այլ ոք, եթե ոչ բոլորի կողմից շատ սիրված ճակերտների մեջ սադանայապար սոդոմական մեղքերով տարապող Գարեգին Բեպորնիկը, Սուրբ Հոգու դեմ հայոյող այս սրիկան։ Ուստի եկեղեցին երբևիցե չպիտի միջամտի քաղաքական գործընթացներին։ Եվ ես միշտ ձեզ ասել եմ այն, որ մենք ամեն մեկս պետք է զբաղվենք մեր գործով, մեր երկրում կդզվի մթնոլորտը, կծրվի և կդառնա այն բարոյական, որտեղ հիմա չափազանց անբարոյական մթնոլորտ է, ինչպես որ այդ մնացած այդ 20 տարիները կար։ Քանի որ ամեն մեկը իր գործով չի զբաղվում, այսօր բոզբաշ էփող մարդիկ, այսօր այն մարդիկ, որոնք իբրև թե ներկայացնում են ճակերտավոր ընդդիմություն, այս 17+1-ն է, այս ստահակները, հա, աղբակույտը, մյուս սևեր բևերը, որ կոչված է, նրանց բոլորի առաքելությունը պետք է լիներ ինչի մեջ, նախ եւ առաջ, եթե նրանք ազգային մարդիկ լինեին, պետական մտածողությամբ առաջնորդվեին, նպաստեին մեր երկրի բարեկեցությանը, բարգավաճմանը, հաղթանակին, այսինքն իրենք կլծվեին գործին, հայրենաշեն, եւ ոչ թե մենակ անունը կդնեին հայրենիքի փրկություն, որ ծաղր որպես հնչում է, այլ նրանք պետք է լծվեին գործին։ Բայց նրանք բնականաբար չպիտի լծվեին գործին, որտեղ նրանք հանցագործ գործեն, եւ քանի որ ամենաթողության միջավայրում են նրանք 20 տարի գործել, սանձարձակ են գործել, իսկ երբ որ եղավ Թավշյա ոչ բռնի հեղափոխությունը, ովևէ բան չփոխվեց իրենց համար, որովհետև նրանք չպատժվեցին, այսինքն նրանց նորից տրվեց հնարավորություն շարունակել այդ թավիշ կոչվածով, հա, շարունակել իրենց հանցավոր ընթացքը, այդ իսկ պատճառով նրանք երկրի մեջ այսօր ունեն այս հնարավորությունը, բացառիկ, որ ես կասեմ, սա խեղկատակություն է իրականության մեջ, որ նրանք նույնիսկ այսօր պետք է ընտրության մասնակցեն։ Ինչ ընտրությունների մասին խոսք կարող է գնալ, եւ այս մարդիկ, այս քաղաքական ուժեր կոչեցյալները, նրանք ընտրության մեջ ինչ պետք է, ինչ ծրագիր պետք է քաշեն։ Նրանք մարդասպան են, նրանք մարդակեր են, նրանք քանդող են այս երկրու, թալանողն են, կողոպտողներն են։ Ուրեմն տեսեք, ես այստեղ շատ կարևոր եմ նկատում, գիտեք, սիրելի ժողովուրդ, խոսքը ցանկացած, մենք բոլորս ունենք այսպես զգացողական էակներ ենք, հա, մարմին եւ հոգի ունենք, մենք բոլորս պատկերացումներ ունենք, եւ հեղափոխության մեջ այս երիտասարդ սերունդը, որ լիեր էներգիայով երում էր արյունը այն ժամանակ, երբ որ նրանք փակում էին փողոցները, երբ որ նրանք հրապարակում այսպես աշխուժ դրսևորումներով հեղափոխությունը կերտեցին, այնուամենայնիվ խոսքը պետք է ճշմարտացվի գործով, որտեղ խոսքը պետք է վերածվի գործի, եւ եթե այն այսպես ասած ճշմարտությունը որպես, հա, խոսքի թեստը որն է, գործողությունը, եթե խոսքը խոսում ես, բայց գործ չունես, ուրեմն նշանակում է այն երբեք ճշմարիտ չի կարող լինել։ Եվ այդ կապակցությամբ ես կուզեմ ձեր ուշադրությանը հանձնել շատ կարևոր եւս մեկ փաստ, որ մեզ սիրեցյալ հոգելույս երջանկայշատակ Բեհապար Հայրապետը ասեց այս կապակցությամբ, Գարեգին Առաջին Սարգսյանի մասին է խոսքը, որը նաև արդյական են այս բառերը հենց մեր այսօրվա բանին, որտեղ գիտեք ինչ, երբ որ խոսքը գործի չի վերածվում, այն ուղակի դառնում է այսպես օդում ցնդող մի պճակ է, որտեղ փուչիկի պես, հա, ասենք մեր ավելի հայաստանյաց Հայաստանում ապրող հայաստանցիների բարբարով ավելի մերց, որպես փուչիկ դառնում է անիմաստ, եւ նույնիսկ
մարդկանց խրտնացնում է իրականությունից։ Հիմա ես կդարձնեմ ձեր ուշադրությանը այս կարևորագույն Վեհապարը խոսում է մեր ճարտարապետական հուշարձանների մասին, կոթողների։ Այստեղից լսեք։ Ահա Վասիկ, սիրելի ժողովուրդ, այս իմեջում տեղադրված եւ ամբողջական կարող եք դիտել դուք իմեջից վերցրած։ Կարող եք նաեւ տարածել, ես կխնդրեմ այս տեսահոլովակը, որ տեսնեք ինչ գանձ ենք մենք կործել ու մսպանել է Գարեգին Բ. Ուրեմն գործը շատ ավելի կարևոր է, քան ստե խոսքերը։ Հենց իմ հարցը ուղում եմ այսօրվա մեր բոլոր ժողովրդի սիրեցյալ զավակներին։ Գործը պետք է փաստվի, խոսքը պետք է փաստվի գործերով։ Այսինքն, եթե դու խոստումներ ես տալի, այսինքն քաղաքական որևէ ուժ, նա պետք է այդ գործը ցույց տա, այդ խոսքի թեստը գործն է, որովհետև պետք է ճշմարտվի խոսքը գործով, որ չնմանվի այդ ցնդող պղպջակի։ Իմ ինչպես որ ասեց նաև մեր Տեր Հիսուս Քրիստոսը, եթե ոչ հավատայք ինձ, ապա գործոց հավատացեք, որ գործեմ ձեզ։ Այսինքն, այն խոսքերին, եթե դուք չեք նույնիսկ հավատում, Հիսուսը ասում էր աշակերտներին, որ ինքը խոսում էր, որտեղ ինքը մենակ չէր խոսում, նաև ինքը հրաշքներ էր գործում, բժշկություններ էր անում, ինչի համար էր արվում այս ամենը, որովհետև մարդը այդպիսին է, որ միշտ պետք է նյութին կպնի և պետք է նաև զգա, շոշափելի պետք է դառնա, որպեսզի իր խոսքը այդ ճշմարիտ թեստն է, այո, որովհետև գործն է հենց փաստում ճշմարտությունը քո խոսքի։ Ուստի 3 տարի մենք տեսանք խոսք, ամեն ձևի խոսք լսեցինք և տեսանք։ Ես երբ որ ասում եմ, ես հետապնդելով մեր ազգային և ժողովրդի շահերից խոսելով և մեր Հայաստանի մեջ ապրող բնակչության շահերից խոսելով եմ միշտ խոսում և առաջնորդվում եմ միայն ազգային եկեղեցական շահերին, միայն դիտելով մեր ժողովրդին, որ նա արժանավայել կյանքով, իրավունք ունի նա սխալվելու, բայց ոչ մի անգամ, այլևս ոչ մի անգամ չպիտի նա, աշխատի չպիտի սխալվել, քանի որ թանգ են այս սխալները։
Այսպիսով վեապարը ասում է այն շարժման մասին, որ շարժմանը պետք է վերածվի եւ հավասիկ այսօր այդ շարժումը, որ մենք դիտում ենք, պատմական արդարություն եւ եկեղեցու մաքրման շարժում, որ նախ եւ առաջ պետք է արմատախի լանի այս չարիքը, մայրաթոր Սուրբ Էջմիածինը դարձնելով այն կատարյալ։ Եվ ես հիմա կանդրադառնամ որոշ կարևորագույն հարցերին, որը անշուշտ ձեզ համար շատ կարևոր են։ 21 տարի Գարեգին Բ. Պոռնիկը ինչ է արել եկեղեցում։ Ես այսօր կխոսեմ իր այն հարցերից, որը խոսեցին քաղաքականության վերաբերյալ, որ նա քաղաքականությամբ է զբաղվել, սպասարկել է կոնկրետ քաղաքական ուժին, սատարելով, մեծ մասը եղել է հանրապետականների հետ, մինչ այդ եղել է Ռոբերտ Քոչարյանի և նրանց սատարող ուժերի կողքին, օրտնել է նրանց համագումարները, օրտնել է նրանց երտնակալության արարողությունները, այսինքն պղծված, կեղծված ընտրությունները։ Նա բոլոր քրեոլիգարխների հետ շախկապված է եղել կրիմինալ այդ բիզնեսով, իրենց հետ սեպ փողեր է լվացել։ Եվ ամենակարևորը, որ քաղաքականացրել է եկեղեցին, եւ այսօր ընդամենը այն արտացոլումն է, որտեղ 20 տարի այդ քաղաքականությունը իրեն համար սովորական բան էր, նա պետք է ռուպորը լիներ, պետության, հա, Հայաստանի իշխանությունների ռուպորն էր նա։ Եկեղեցին ինքը խառնել է վաղուց քաղաքականության մեջ, եւ պատահական չէ, երբ որ շահերը չհամընկան Նիկոլ Փաշինյանի իշխանության հետ, նա անմիջապես պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ոչ թե դրա համար, որ ինքը ինչ-որ գնահատականներ տվեց իր գործնեության, որ չբավարարեց իրեն եկեղեցականին որպես վեհ հանձնավորության, եթե նա այդպիսին լիներ, կաթողիկոս լիներ, նա պետք է, ինչպես ասեց Գարեգին Առաջին Սարգսյանը, ամեն մի մարդու մեր սիրեցյալ ժողովրդի շահը պաշտպանած լիներ եւ պետք է կանգնած լիներ ժողովրդական այս շարժման կողքին, կանգնած լիներ ամեն մի հայի կողքին, որովհետև կաթողիկոսի եւ առհասարակ ցանկացած եկեղեցականը պետք է ճշմարտախոս լինի, պետք է մարդկանց աչքերը բացի, պետք է բացատրի սխալները, որ չսխալվի ժողովուրդը կրկին անգամ։ Այս սա է խնդիրը։ Եվ այդ իսկ պատճառով, սիրելի ժողովուրդ, ես սպասում եմ խոսքերը վեհապարի, որպես փաստ, որ պատահական չէ իր հայտարարությունը։ Ես անդրադառնում եմ դրան դրա համար, որ դու գիտակցեք, որ եկեղեցին պետք է զբաղվի վերջապես իր առաքելությամբ։ Իսկ մենք տեսնում ենք, որքան է եկեղեցին թերացել։ Ես ընդամենը այսօր ձեզ կասեմ մի փաստ, որի մասին հետո լայնածավալ է իմ հատուկ ելույթը նվիրված է լինելու այդ նյութին, բայց այսօր ես ընդամենը փաստ եմ արձանագրելու Արցախի թեմի մեջ Ստեպանակերտի մայր եկեղեցում ծառայում է հոգևորական քաղանա, որը ազգությամբ ադերբեջանցի է, այստեղից ուշադիր։ Այսինքն Գարեգին Բ. այս Պոռնիկը, սատանայապաշտ Սուրբ Հոգու դեմ հայհոյող չկաթողիկոսը, նույնիսկ աչքը քոցեց, որ հայաստանյաց առաքելական եկեղեցու սպասավոր ունի Արցախի թեմը ազգությամբ թուրք անձնավորություն, որը ամուսնացել է մի հատ կին է առել բանից, Սյունիքից, եւ այսպիսով ուրեմն նա կազմել է ընտանիք եւ քաղանա գործում է, տարիներ շարունակ գործում է այդ թեմի մեջ։ Ուրեմն ուր է տանում այս արարքը, որտեղից են աճում ոտները։ Բնականաբար գորշ գայլերի հարաբերակցությունը, մտերմությունը եւ այդ բոլոր խաղերը, որը տակից վրայից Գարեգին Բ-ն տալիս է գորշ գայլերի հետ, այդ հնարավորություն է նաեւ ընձեռնում, որ նույնիսկ ադերբեջանցիներին ձեռնադրի։ Ես չգիտեմ, Պարքև Սրբազանը, այդ Մարտիրոսյանը, թող նայել մեզ պարզ ասի, նա ով է ազգությամբ, նա է ձեռնադրել իրեն քաղանա։ Պարքևը ձեռնադրել է, այս ադերբեջանցուն քաղանա է դարձել։
Եվ նույնիսկ արտահայտություն է ունեցել, ասել է 100 հայ քաղանայի հետ չեմ փոխի։ Այսինքն ինքը դեռ պարծենում է նրանով։ Կարող է մի թուրք մոլորյալ գա դարձի քրիստոնյա դառնա, հա։ Բայց սա ամենևին չի նշանակում, որ նա պետք է գա հոգևորական դառնա հայաստանյաց ազգային մեր եկեղեցու։ Այն էլ Ստեփանակերտի մայր եկեղեցում հոգևոր հովիվը լինի։ Սա գիտեք ինչ է, սա ռումբ է, ատոմային ռումբ է, որը ես ձեզ պայթեցնում եմ և ուզում եմ ձեզ հարց տալ, առհասարակ, սիրելի ժողովուրդ։ Մինչև երբ պիտի քնենք, մինչև երբ պիտի այսպես ձեռները ծալած նստենք, ում վրա պիտի հույսը դնեք դուք։ 3 տարի դուք տեսաք, ոչ մի գործ չարեց այս իշխանությունը։ Այսօր եթե մենք այլևս ասում ենք, որ ներկայիս իշխանությունը չի կարողանում այս երկիրը շտկել, հիմք ունենք ասելու, փաստ ունենք բերելու, օդի մեջ չենք խոսում։ Հասկանում եք, ես չեմ ուզում ընտրություն լինի Ստահակների և Փաշինյանի միջև, սա վատ ընտրություն է, սա ճշմարիտ ընտրություն չի կարող լինել, որովհետև բնականաբար այն ֆոնի վրա, որտեղ կան Ստահակներ, 17+1 և կա Փաշինյան, անշուշտ ես երկու ձեռնել ոտներ կբարձրացնեմ Փաշինյանի համար, բայց ես հավատում եմ և քաջ գիտեմ, որ Հայաստանում կան առողջ ուժեր, որոնք կարան այս երկիրը հանել փոսից։ Ուրեմն չի նշանակում, որ ընտրությունը պետք է այդ շրջանակների մեջ լինի, այդ սահմանափակ մենք այդքան մտածողության տեր մարդիկ դառնանք, որ մտածենք, ահա, տեսեք, եթե հանկարծ մենք Փաշինյանի չենք ընտրում, Ստահակներն են գալիս։ Ստահակները ըստ օրենքի, եթե գործեր այս իշխանությունը, պետք է բանտերում լինեին, ոչ թե այդ ընտրությանը մասնակցեին, դաշինք կապեին, չգիտեմ, այսպես ասած, նրանք ինչ-որ սուտի մուտի ծրագրեր գրեն ձեզ խապելու համար, հա, միստվար զանգված է փողով, մողով առնեն տանեն, սա չպիտի լիներ։ Նրանք պետք է ամեն մեկը քրեական գործով, դատավճիռով դատարանից դուրս գային, գնային իրենց, այսպես ասած, պատիժը կրեին, ճկնեին բանտերում։ Եվ եթե ես ասում եմ, արդարախոս եմ, ասում եմ, գործը պետք է լինի, խոսքը լավ է, մենք զգացական ենք, հա, բոլորս այդ ապրումները ունեցանք, 18-ին ուրախացանք գարնանը, բայց ապրումները ունենալ, ուրախանալ, դեռ չի նշանակում, որ մենք հալած յուղի տեղ պետք է ընդունենք սխալ գործերը, որ այս կառավարությունը 3 տարի փաթաթել է ժողովրդի վզին։ Եվ առաջին սխալ գործը այն էր, որ արդարադատությունը չվերականգնվեց երկրում, և արդարությունը իսպառ բացակայում է։ Ահա, Վասիկ, ես ներկայացնելով այս փաստերը, միայն ելքը տեսնում եմ այն բանի մեջ, որ մեր եկեղեցին պետք է վերադառնա իր առաքելությանը, և այդ պարագայում լինելով ժողովրդի կողքին, այլ ոչ թե իշխանավորների, որ իշխանությունը կուզի լինի, ժողովուրդն է կարևոր, եկեղեցին ժողովուրդն է և պետք է ժողովրդի շահերը պաշտպանի, այսինքն եկեղեցին պետք է դառնա այն երաշխիքը, որ ժողովուրդը խապված չլինի։ Իշխանությունները փոխվեն, կփոխվեն ու կգնան, և նորմալ պետություններում այդպես էլ պիտի լինի, ժողովուրդը պետք է ընտրի, հետո տեսնան, եթե թերանում են ճամփի, նորից ընտրի ուրիշին, որպիսի միշտ ընտրություն լինի, բայց ոչ թե Ստահակները հավերժացնեն աթոռը, կամ էլ այսօրվա վիճակն էլ աննորմալ վիճակ է, եթե մենք ասենք, վառ, տեսեք, Փաշինյանին ալտերնատիվ չկա, այս մոլությունը որտեղից եք վերցնում, Աստված է Փաշինյանը կամ կուրք ենք դարձնում իրեն, Կավլիցի, սիրելի ժողովուրդ, իր շուրթերի ելած խոսքը, թեստը, որը գործն է, ինչպես ասեց Վեապար Հայրապետը, Գարեգին առաջին Սարգսյան երջանկայի շատակ կաթողիկոս ամենայն հայոց, հոգելույս գործով կճշմարտվի և կարտահայտվի իր պտուղները, այսինքն կճանաչվեն այս գործերը մարդկանց կողմից, որտեղ կյանքի մեջ փոփոխություն կլինի։ Դատարկ դհոլի պես խոստումները ամեն մեկն է կարող է տալ, բայց հստակ ասում եմ, պետք է լինի ծրագիր, ծրագիր ինչի համար է, որ
ծրագրի մեջ հստակ լինի, ոչ թե գրեն այսքան հատորներով ծրագրեր, հա, որ դուք չկարողանաք նույնիսկ կարդալ կամ այնպիսի անհասկանալի լեզվով գրված լինի իրավաբանները գրեն ձեզ համար, որ ձանձրանաք չուզենաք էլ կարդալ կամ հասկանալ, ոչ բոլորը գրագիտություն ունեն այդ աստիճանի, որ իրավաբանական լեզվով կարդան այսքան ծավալով փաստաթղթերը եւ գլուխ անեն, ուրեմն պետք է պարզ լեզվով կետ առ կետ, հա, ժամանակները, ասենք անում ենք սա, այսինքն եթե 4 տարով է, քանի տարով է, ես չգիտեմ Հայաստանի մեջ ընտրությունը, այս 4 տարով է, 5 տարով է, պետք է գրեն ինչ են անում, ոչ թե ասենք Վերջ Թավիշին այդ կարգախոսն է, Վերջ Թավիշը պետք է լիներ արդեն քանի վաղտա, Վերջ Թավիշին չկա, այս մարդիկ էլի բանտում չեն, էլի չեն ձերբակալվում, ոչ մեկին չեն բռնում, բռնել են, ումը որ բռնել են 3 տարվա մեջ, հաջորդ օրը բաց են թողել, դուք ձեր աչքերով եք տեսել, ես դրա մեջ չեմ ուզում որևէ մեկի ձեզ համոզեմ, դուք ազատ եք, դուք կարող եք վաղը գնալ Նիկոլ Փաշինյան ընտրել, ձեր իրավունքն է, դուք եք ապրում, ես չեմ ապրում, դուք պիտի ընտրեք, բայց պետք է ընտրությունը լինի ճշմարիտ, ոչ թե Ստահակների և Փաշինյանի միջև, այլ պետք է լինի ընտրությունը այն առողջ ուժերի մեջ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի ներկայացրած քաղաքական ուժը, որը ավելի այսպես ժողովրդի շահերից բխող և ժողովրդի կարիքների հետ աղերս ունեցող ծրագիրը ներկայացնի և հավանությունը մեծ ամասնության լինի, որի վրա կանգ առնեք, դուք պիտի որոշեք, ես չեմ ասելու այս մեկին ընտրեք կամ այն մեկին ընտրեք, ինձ մի փակցրեք մեղադրանքներ, ես ձեզ ընդամեն ասում եմ, ասելը այն է, մտածել կա, գլուխը տրված է, Աստված տվել է խելք մարդուն, բայց այդ խելքը պիտի աշխատացնես, ոչ թե կույրորեն ասես, վայ կուրքը գնամ պաշտեմ, որտեվ իրան հանկարծ որ չպաշտեմ, Ստահակները կգան, շատ հարմար է Փաշինյանի դիրքը այս պարագայում, որտեվ այդ Ստահակներին գուցե նա դրա համար չի պատժում, որ միշտ ասի, որ Ստահակները կգան, ինձ ընտրեք, որ միշտ իրան ընտրեք, առհավերջ, սա էլ ուրիշ կարողա ֆոկուս է, որտև Ստահակները կան, բայց գործ չկա իր կողմից, եթե ինքը 3 տարվա մեջ չկարողացավ մի հատ Պոռնիկ, Գարեգին B, այս սրիկային բանտը ուղարկեր, որտև ես ասում եմ, քրեական օրենսգրքում հոտվածներ չկան կամ շատ քիչ են, որոնց նրան չի կարելի դատել, ավելի շատ հոտվածներում ներկա գործող այս փչացած այս նեխած օրենսգրքով, ես համարում եմ, որ Հայաստանում բոլոր օրենքները այս տարիների մեջ, որոնք գրվել են, հա, մանավանդ վերջին 20 տարին, որ բոլորովին աղերս չունեն մեր ազգային ոչ մի բանի կյանքի հետ, մեր կարիքների հետ պետության, նույնիսկ չգիտի մեր երկիրը, թե ինչն է տեսլական ունի ապագայում, ինչ ուզում են ազ, ոնց զարգանալ է ուզում, ինչ մոդելի երկիր է ուզում դառնալ, ինչը պետք է իրեն համար անհրաժեշտ, տուրիզմը զարգացնել, թե գյուղատնտեսությունը զարգացնել, թե չգիտեմ, ինչ երկիր պետք է դա լինի, թե գիտությունը պետք է ստավկան գիտության վրա արվի, այսինքն մենք չգիտենք, հա, դուրս է գալիս, մենք օդի մեջ ենք, մենք խոսում ենք, ինչպես կարող են մարդիկ դրսից գան ներդրումներ անել, բիզնեսը, որ զարգանան աշխատատեղերը, ձեզ համար բացեն, որ դուք աշխատեք, եթե նույնիսկ իշխանությունը չի կողմնորոշում, թե նա ինչ է ուզում, իսկ ինչի չի կողմնորոշում, որտեղ դրանք ջահել են, դրանք փորձ չունեն, նրանք չունեն քաղաքական տարական կրթություն և կյանքի փորձ, ահավասիկ ես այդ իսկ պատճառով ձեզ բացադրել եմ ինչ, և իմ էջի վրա դուք կարող եք կարդալ, որ ինչ բաներ են անհրաժեշտ, շատ պարզ, 3 բան է պետք այս ժողովրդին, ներկա ընտրությունների սպասումները մեկն են, որ ընդամենը 3 գործողություն, որը պետք է անի այս իշխանություն, առաջինը նա պետք է վերջ տա այս բարդակին, այս բարդակ խանան, որ երկրում տիրել է, նա պետք է վերջանա, հա, իրավարտը պիտի ունեն, այսինքն արդարադատության վերականգնման և արդարության մտնոլորդի ձևավորում
Եթե սա չի արվում, մնացածի մասին այլևս անիմաստ է խոսալ։ Լուրջ ռեֆորմներ են պետք քաղաքական, տնտեսական և սոցիալական բնագավառներում։ Բայց առանց եկեղեցու մաքրման այս ոչ մի ռեֆորմ չի կարող լինել, որտեղ ի վերջո մտնոլորտը, ի վերջո հասարակության մեջ գաղափարախոսությունը, ձևավորողը, հա, ազգային ինչ-որ, այսպես, ով է անելու այդ գործը, անշուշտ առաքելական եկեղեցու դերն է դա, առաքելական եկեղեցին մի ռեալ վիճակում է, ստահակներն են, բարձրախավը, այս բարձրախավը նստած են սադանեկը, ես կներկայացնեմ իմ հաջորդ եթերների մեջ, այսօր ես ուզեցի մատնանշել այս կարևոր բանը, որ նա ընկել է գործընթացների մեջ, ինչը անթույլատրելի է, և դրանով իսկ արդեն այս մեղադրանքը բավարար է Գարեգին Բեյին գահազրկել։ Նա իրավունք չուներ այդ բանը անելու, նա արել է, մտել է այս բանի մեջ։ Բեապար հայրապետը ասում էր իմ համեստ, ասեց, տեսեք այդ հզոր մարդը, հա, իր կարողություններով հզոր, այդ տաղանդավոր մարդը ասում էր իմ համեստ կարողությունները, իմ ուսերի վրա ինչ ծանր բեր է, այսինքն ինչ խոնարհություն, ինչ վերին աստիճանի պետք է լինես դու իսկապես նվիրյալ, Սուրբ եկեղեցու, իսկապես ճշմարիտ առաջնորդը, որպիսի այդ ըմբռնումներով հասկանաս քո առաքելության, այդ լուծը ինչքան դժվար է, և իր պատկերացումները, այսօր ինքը խոսել է դեր են ժամանակ, այդ կոթողները այսօր էլ դժվար վիճակում են, հա, Գարեգինը նոր եկեղեցիներ է կառուցել, Երևանում 100 տեսակի եկեղեցիներ է անճաշակ կառուցել ամեն քայլափոխին, ամեն փողոցում մի եկեղեցի, մի գող, մի ավազակ սարքել է, ում է պետք դա, երբ որ նա ինքն հայտարարեց, հուշարձանագետ Սամբել Կարապետյանին, ասելով, որ ես չեմ զբաղվում սարերում գտնվող եկեղեցիներով, այսինքն ինքը թքել է մեր պապերի, մեր Սուրբ հայրերի, այս բոլոր պատմական, այսինքն երևույթների վրա, նա թքել է, և մտածել է, որ ինքը պետք է շինարարություն անի, որ փող լվանա այդ գողերի հետ միասին, կեղտոտ գործերով զբաղվի, և անունը դնի, որ ինքը շինարար հայրապետ է, նա պորնիկ հայրապետ է, պորնիկների հայրապետ է, գողերի, թալանչիների, սրիկաների, մարդասպանների, նրանց հայրապետն է նա։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, սա շատ լուրջ է, շատ լուրջ մեղադրանք է, և ես ասեցի մենք զբաղվելու ենք, ես ամեն մի սրանից հետո ամեն մի ծրագրում պետք է շատ կարևոր նյութեր ենք ամփոփ ասելու, ամփոփելու ենք, այսպես ասած, ամենը, ինչ որ այս տարիների մեջ, 20 տարիների մեջ խոսվել է իր մասին, կոնկրետ այդ կետերով, որի համաձայն մենք իրեն գահազրկելու ենք, ինք արդեն սատկել է, իր թաղումը մենք արել ենք, արդեն նա չկա, չկա ազգի համար, նա սատկել է, և այսօր էլ ինքը թշվառականի պես է, այդ կարգավիճակն է իր մոտ, այսինքն ոչ թե ֆինանսապես, այլ այն ձևի, որ անտեսված է, արդեն ներսում, արդեն այդ ճաշը ակամած-կամած պիտի էփվի, արդեն ես շփումների մեջ, երբ որ մտնում եմ, և բարձրաստիճան, և շարքային, որոշ հոգևորականների, միապանների հետ, այդ միաբանները ինձ հայտնում են, շատ բան են հայտնում, վերջերս, նորից 8 սարկավակ հեռացավ, մայրաթորի, մարդիկ, որոնք ուսանել են, 6 տարի այնտեղ ծառայություն են ունեցել, ձեռք են բերել պաստորեն այդ դիպլոմը, հա, պաշտպանել են, և այլն, վերջապես սարգավակի աստիճան են ստացել, ձեռնադրվել են, այսօր փողել են, գնում են աշխարհը, ինչի, ինչն է տրտում նրանց, թող մտածեն այս սրիկա եղբայրները, հա, այդ ստահակ պորնիկները, որոնք դժողքում դեռ գյորբագյոր են լինելու իրենց սախ հարազատներով, 7 թփորդ այրվելու են դժողքում ներսիսյանները, այս սա է լինելու, իրենց սա է սպասում,
Գեհենի կրակներն են սպասում քեզ, Գարեգին ու Եզրաս։ Դու գիտեք Սատանեքը ոնց են ձեզ սպասում, կրակները պիտի պատրաստեն ձեզ համար, որ լավ այրվեք այնտեղ։ Հավասիկ այսքանը, սիրելի ժողովուրդ, և կմաղթեմ բոլորին խաղ և բարի գիշեր և կարճ աղոթքով կվերջացնենք։ Շնորհք սեր և խաղաղություն, Տիարան մեր օրյա Փրկչին Իսուսի Քրիստոսի եղծին ձեզ և ընդամենիսյանդ, ամեն։ Խնդրում եմ տարածեք, սփրեք և շերարեք այս ուղիղ եթերը ձեր դրական լայքերով և բարի գրառումներով բարձրացրեք այս նյութը, որպեսզի շատ մարդիկ դիտեն։ Եվ իմ էջի վրա կարող եք Բեապար Հայրապետի այս խոսքերը ամբողջական լսել։ Իսկապես այս խոսքերը այսօր շատ արդյական են և կարծես թե մեր ժամանակների պայծառատես է եղել Բեապար Հայրապետը, որ մեր ժամանակների համար էլ նա է ասել է, և իր խորհուրդները ընդունելով մենք ձեզ հետ եկեք աչքերը բացենք, ականջները բացենք և մեր գլուխը խելք աշխատացնենք, մինչդեռ ընտրություն կատարենք, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից, ամեն։ Խաղ գիշեր բոլորին։